ամեն դիպուկար ունի ինքը իր ձեռագիրը։ Հասկանալու համար ձեռագիրը ինչ է դիպուկարի, մենք պետք է հասկանանք ինքը ինչ դպրոց է անցել։ Աշխատի 1000-ականներով արագ տեղավոր է դիրախը։ Ապրես, այն մեկը նույն ձե։ Ճարգային մեգան բանացի մարկում արագ։ Ոչ, հանգի շնչում է։ Գնաց։ Դավա մի պատրոն։ Երկուստան մի պատրոն եք գրել։ Դիպուկարները ընդհանրապես ընտրվում են զինված ուժերում ոչ թե միայն այն հանգամանքից, որ իրենք կարող են դիպուկ կրակեն, այլ հոգեբանական պատրաստվածությունից։ Իսկ առավել պատրաստված դիպուկարները ուղարկում են վերապատրաստում արդեն դիպուկարների պատրաստման դպրոցում հետագայում ավելի կատարելագործված դիպուկարներ ունենալու համար։ Որպես ինքը ուսումնական կենտրոն, որը պատրաստում է դիպուկարներ, մեր Հայաստանի հարավային տարածքում միակն է։ Ինչ որ սովորացնում ենք, չենք սարքում իրենց դոգմատիկ, որ չսահմանափակի իր գործունեությունը, իսկ հետագայում կատարելագործվելու այդ ունակությունը, որովհետև տվյալ իրավիճակում, որում դու հայտնվում ես, ինքը կարա առանձնահատուկ լինի։